Հայոց ներկարտում է Հայաստանի Վարշավայի խմբի ընթացիկ առաջնության 17-րդ տուրը։ Ալաշկե 33 Իլյա Գուրտի Այել, 21 Արթուր Ավագյան, 18 Վահագն Այվազյան, 25 Իմե Ուդո Սոլոմոն, 16 Կամարա Պապե Աբդու, 75 Դանիել Ստոյկովիչ, 13 Դանիլո Սեկուլիչ, 8 Գագիկ Դաղբաշյան, 9 Արտակ Դաշյան, 2 Գուստավո Մարմենտինի, 4 Մլադեն Զելկովիչ, 17 Արտակ Եդիգարյան, 22 Հրայր Давай, копи! Ох, ох, ох!